Լոնդոնի մի բնակիչ հաջողակ գործարար էր եւ ակտիվորեն հաճախում էր եկեղեցի։ Եկեղեցու շինությունը հրապուրիչ տեսք ուներ, իսկ իր տեղն այնտեղ հարմար էր ու փափուկ, ամեն դեպքում այնքան փափուկ էր, որ նրան հնարավորություն էր տալիս քնել քարոզի ընթացքում։ Նրա գործը ծաղկում էր, սակայն սրտում խաղաղություն չկար։ Փոխարենը, նրա մոտ աշխատող մի տղա միշտ երջանիկ տեսք ուներ։ Քայլելիս նա միշտ թռչկոտում էր ու զվարթ սուլում։ Մի անգամ տղային այդ մարդն ասաց. «Անցիր իմ առանձնասենյակը»։ Երբ տղան եկավ, մարդը հարցրեց. «Ինչպե՞ս է քեզ հաջողվում միշտ սուլել եւ լինել այդպես երջանիկ»։ «Ես պարզապես չեմ կարող զսպել ինձ», պատասխանեց տղան։ «Իսկ որտեղի՞ց է դա», հարցրեց մարդը։ «Սա ես ստացել եմ հիսունական միսիայում»։ «Դա որտե՞ղ է»։ Տղան նկարագրեց, եւ շուտով այդ մարդն սկսեց հաճախել միսիայի պաշտամունքներին։ Տերը փշրեց նրա սիրտը, եւ որոշ ժամանակ անց մարդը կատարելապես փոխվեց։ Մի անգամ, տղայի հետ զրուցելուց որոշ ժամանակ անց նա նկատեց, որ իր գործերի պատճառով եղած մշտական հուզումների եւ ապրումների փոխարեն այժմ ինքն է սկսել թռչկոտել ու սուլել։